ողջույն քաղցած սպասում հաղթման շրջանակներում այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել հեռուստահաղորդավար Շաղիկ Տեր Վարդանյան Բյուզանդյանը։ Հետևեք հաղորդման ընթացքին։ Լիբո, էկզոտիկա Ամերիկի, դիխանիե Աֆրիկի, մագիա Ազիայի, կոֆե իզ լուչշիխ կոֆեյնիխ ռեգիոնով միրա։ Լիբո, кофе трех континентов. Անուշիկս արդեն գալիս է, ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աճափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Я не сладкий совсем, я созрел до решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем, и таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, кетч, кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Он черный, он горячий, он настоящий, он любимый, любимый Либо, мой кофе. Ողջույն Շաղիկ, ողջույն, քաղցած ենք, հրամեծ եք, գալիս ենք. Ինչպես է տրամադրությունը? Շատ լավ։ Հա, նախաճաշել եք։ Այո, անշուշտ։ Դե պատմեք։ Որներից է սկսեմ։ Սկսեք Սիրիայից։ Սիրիայից։ Հալեպից։ Ես մի փոքր ուսումնասիրեցի ձեր կենսագրությունը, բայց կարծում եմ հեռուստադիտողին հետաքրքիր կլինի իմանալ ձեր մասին, երևի թե մանկությունից սկսած։ Այո։ Երևի բաբերից պատմեմ, որովհետև այնտեղ մի քիչ հուզիչա, բայց պետք է ասեմ, որ իմ մեծ հայրս ցեղասպանության ժամանակ մազաբուր եղած հայրից է, որ հասել է Հայաստան, Հալեպ, Սիրիա, եւ հետո զերոյից է սկսել, այնտեղ ընտանիք ազգացել, իմ բաբան ծնել է, հետո իմ բաբան մամայիս է կդել, ամուսնացել են, ես ծնվել եմ։ Ինչով են զբաղվում ձեր պապերը։ Ճիշտն ասած, իմ բաբը Կաբալարույա, Կաբալարույա դարձավ Հալեպ եւ շատ լավ, շատ հայտնի եկեղեցիներ հայկական շիներեն, սարքերեն, եւ նույնիսկ պապաս եւ իմ հոպարս շարունակել են այդ գործը։ Եւ միևնույն ադեն մենք ցիտաբդղից այդ գործ էինք անում, որովհետեւ իմ մեծ հայրս քեդիներ վերցրեց եւ ցիտաբդուղ ցանեց։ Օ՜, դա բավականին լավ բիզնես է։ Եվ միշտ հիմա այդ սերը ունեմ ես, այդ ցիտաբդղից այդ հետ կապված, բայց մի քիչ ուզիչ բան կա, որ թուրքերը հիմա գրավել են այդ քեդիները եւ չգիտենք երբ կազատվեն։ Հալեպի վերևի մասն է։ Ահա։ Զբաղվել են շինարարությամբ, այսինքն հա շինարարներ են եղել, դե կարծում եմ ոչ միայն եկեղեցիներ, այլ նաև բնակելի տներ են կառուցել։ Ագումբներ, մեր հայկական ագումբները, ֆաբրիկներ եւ այլն գործարաններ լիքը բան են սարքել։ Հիմա դուք Սիրիայում բացի այդ գրաված տարածքներից ունեք տուն կամ կացարան, հա։ Այո, մեծ հայրը, իմ մեծ հայրս եմ ասում, իմ հայրիկը ունի իրենց տունը թերկա, դե մնացածն էլ այդ country house-ը, այսինքն տաճան եւ այլն, այդ դրանք ամ բոլորը կան այնտեղ։ Երբ եք վերջին անգամ եղել այնտեղ։ 2011։ Ճիշտ ասած, ուրեմն 2011-ին մենք ամուսնացանք, իմ ամուսինս էլ արդեն Հալեպա հայ է։ Այնտեղ ամուսնացանք, արդեն մենք պետք էր քայենք այստեղ։ Այդ տարին մի հատ գաղանդին ենք գնացել, թեր վատ չէր ամեն ինչ, դրանից հետո չենք գնացել։ Ես վատ վիճակով չեմ տեսած Հալեպ։ Լավ։ Հալեպում վստահ եմ հայկական դպրոց եք հաճախում։ Այո։ Եվ դպրոցը ավարտեցիք ու Հայկազյան դպրոց եմ գնացել, հետո Ջեմարան եմ գնացել, հետո Արաբական համալսարան, դե համալսարանները Արաբական են։ Ինչ կրթություն եք ստացել։ Այո, երկրագործություն եւ մասնագիտությամբ nutrition, այսինքն սննդապանություն։ Ահա։ Էդի դենց ուսումնականորեն այդ մեջը ներշնչված է, իմիջայլոց մենք էլ այդ կերիների վրա միշտ ցանում էինք։ Այսինքն այդ սերը nature-ի հետ, բնապունության հետ եւ այդ ամեն մթերքների հետ ունեմ օրից։ Սա է դերգուկը իրար միշտ կապ, հետո կապվեցան։ Ասեմ, այնտեղ հայերի հետ էի ընկերություն անում, միայն թե նաև։ Չէ, նաև։
համասարանի ինգերներ են լինում կամ կորզի ինգերներ են լինում, դենց լինումա, որ ավելի սենց նետվորքըտ մեծանումա։ Լավ, դենց լավ, շատ լավ ընտանիքների արաբներ կան, այլասներ կան։ Ինչպիսին էր մանկությունը ձեր, ինչ վառ հիշողություններ ունեք Հալեպից։ Ճիշտ ասած, շատ հիշողություններ ունեմ։ Մեր դունը դենց էր, որ դիմացը սենց լավ պարկինգ կար, գարդեն կար, պարտեզ կար, իշնում էինք բոլորս մեկ, դե նորեն հայ էինք դե տաղը, եւ բոլորս մեկ խաղում էինք, դպրոց էինք գնում, դպրոցի սենց գանկնում էինք, այնտեղ օտոկարը գալիս էր, վերցնում էր բոլորիս, 10-15 հոգի դենց մի տաղից ամենքս շարվում էինք, գնում էինք, գալիս էինք, հետո ամառները այդ բարդեզի գյանքը, այդ փունության գյանքը շատ էր դուր գալիս ինձ։ Բարձրից որ տարիքում առաջին անգամ եկաք Հայաստան, ճանաչեցիք Հայաստանը։ 2008-ը։ Բավականին մեծ եք արդեն։ Այո։ Գիտես, իմ մաման բաբան մի քիչ առաջ եկած էին, գերիվի ամենավատ տարիներին էին եկած, սենց մի քիչ ասում էին, մի քիչ լավանա, հեսա կգնանք, մի քիչ լավանա, հեսա կգնանք, բայց արդեն հետո չդիմացա եւ եկա, բայց արդեն լավ էր, քանի որ ավելի վատ օրեր ունեցել են այստեղ հայերը, բայց արդեն եկա առաջի վարյանից շատ-շատ ուրախ էի, շատ հպարտ էի, կապ չունի որ բանի, որովհետեւ այդ զգացումը, որ դու ունես, ճամփան քայլում ես, բոլորը հայերեն են խոսում, խանութը նայում ես հայերեն ակրված, այդ քեզ այնտեղ ինչ-որ բավականություն է դարձել։ Լավ եք զգացել ես Հայաստան։ Եվ այն ժամանակ արդեն մտածում էիք, որ օրերից մի օր կտեղափոխվեք մշտական բնակվելու Հայաստան։ Չէ, գիտեք ինչ, ուրեմն երբ որ մենք նշանվեցանք, ես եւ Ալեքսը Դուբայ, իրենք դեռ այդ դարիներին Դուբայ էին, հետո միանգամից որոշեցին, որ այստեղ ինվեստնել, այս շենքերը կառուցել եւ այլն, փոխվեց պլանը եւ ասեց, գիտես ինչ, մենք Հայաստան ենք գնալու փնակելու, ասեցի, վայ, այս ինչ լավ լուրա, ավելի շատ-շատ ուրախացա։ Դե դրա համար բսակվեցանք, արդեն իրենք մի երկու տարի առաջ եկել էին, սկսել էին այս քաղաքանի կոմպլեքսը, հետո մենք էլ ամուսնացանք, միանգամից այստեղ ապրեցանք։ Լավ, այդ դեպքում միգուցե Սիրիայում ամեն ինչ խաղաղվի, ամեն ինչ իր տեղը ընկնի, միտք ունեք նաև տեղափոխվելու հետ հայրական տուն։ Չէ, ճիշտ ասած, մի հատ գուզեմ գնալ, երեխեքս տանել, ուղակի ցույց տալու ես որտեղ եմ ապրած, որտեղ եմ ինչ արած կամ այնտեղ այդ ամեն ինչը, բայց ապրել չէ։ Ես փոքրուց ունեցել եմ այդ երազանքը, որ ես Հայաստան ապրեմ։ Դրա համար ոնց որ իմ երազանքը արդեն իրականացել եմ։ Շատ լավ, դուք եկաք Հայաստան եւ միանգամից այսպես հեռուստատեսություն մտաք, թե։ Չէ, չէ։ Սկսում արդեն որ նոր ամուսնացած էինք, առաջին երեխաս ունեցա, դրանից հետո սկսեցի ճաշեր պատրաստել, միշտ Ալեքսին ուզում էի սենց զարմացնել, նոր շատ էի սիրում նոր բաներ պատրաստել, հետո մեկ-մեկ դեսա անգերներս ասում են, բաղադրում ծերը շաղիկ կարաս, գիսվես մեր հետ։ Սկսեցի բլոգ բացեցի, մի քիչ նկարել, մի քիչ վիդեո, մի քիչ այս, մի քիչ այն։ Հետո բանը Շարմ Հոլդինգը ինձ ասեց, որ cooking show պատրաստենք անգլերեն լեզվով, մեդիտերանյան ուտելիքներ, ասեցի օքեյ։ Սկսեցինք, այնտեղ վերջացրեցինք, բայց պատերազմը եղավ։ Այնտեղ off էինք արդեն, հազիվ պատերազմը վերջացրեց, մի դի սկսինք, TV-ից առաջարկել էր, որ cooking show-ն կարաս դու host լինես արավոտ լուսոյի, ասեցի օքեյ, բայց live էր, ինձ համար վախենալի էր, բայց առաջին 3 օրը դժվար էր, հետո հեշտ էր։ Պարզ է։ Փաստորեն ամեն ինչ սկսվել է այն բանից, որ դուք հասկացել եք, որ ամուսնուն տղամարդուն պետք է լավ կերակրել։ Երևի, չգիտեմ, բայց եթե արտահայտություն կա ճանապարհը դեպի տղամարդու սիրտը, այս տամոքսի միջով, իհարկե կարծում եմ, որ շատ անտեղին եւ տափակ արտահայտություն։ Չէ, անտեղի է, քանի որ անցնելա սիրելու։ Օրինակ ես էլ եմ գուրմե մարդ, ես էլ եմ սիրում ինձ համար շատ հետաքրքիր է էքսպլորանելը ուտելիքների հետ կապված, ամեն ինչ եւ այլն, այդ ինձ բանա։ Հետո իմպրովիզանելը ինձ համար creativity է այդ ուտելիքի հետ։ Փաստորեն սկսել եք հորինել նաեւ։ Այո։ Պարզես տիրապետում եք արաբական խոհանոցին, թե նաև լավ տիրապետում եք հայկական խոհանոցին, միգուցե եվրոպական, ասիական։ Ճիշտ ասած, կարող եմ ասել բոլոր խոհանոցներում, որովհետև ես բոլորից էլ սիրում եմ օգտվել։ Իտալականը, իսպանականը, հունականը, չայնիզը, էյջենը եւ անշուշտ արաբականները, մեդիտերանյանները, լիբանիզը եւ հայկականը։ Ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու։
Անուններ հաշվում։ Չէ, որ խոհանոցին է պրոֆեսորն ու այսական խոհանոցին։ Չէ։ Ուրեմն մի հատ հայկականի չեմ պատրաստելու, որովհետև այստեղ իչը չգիտեն, ուրեմն այստեղ մի քիչ թաբուլայի եւ իչի մեջտեղ են անում, ինքը էդի դենց չէ։ Հայկականի չէ, ինքը բուլղորով եւ թոմեյտո սոսով է։ Էդ եմ պատրաստելու։ Մի հատ էլ դենց ավելի եվրոպական խոհանոցից սկրիվետ կարող կամ շրիմփով զովախեցկեդինով քինոայով սպարախով աղցան։ Հետո մի հատ կարտոֆիլով ճաշ եմ պատրաստելու, որով վեգետարիան ունի։ Բավական է, բավական է։ Չէ, մի հատ էլ կա։ Չէ, բայց ես էլ խնդրանք ունեմ, լավ ասեք։ Մի հատ էլ կա, շատ ամենակարևորը։ Նորեն իմ հորինած դիշերից է, կամ բուլուտներից է, որը շաղի կեբաբ է անունը, դե իմ ռեստորանում էլ այդ տալիս ենք արդեն։ Էդի ոնց որ դե չեմ պատմել, երևի մեկ կնկարենք այդ։ Շատ լավ, ես կարող եմ մի բան խնդրել, հա, վերջերս Սիրական խոհանոցներից մեկում, ռեստորաններից մեկում կերա կարմիր պղպեղով մանր կտրատած աղցան։ Ահա։ Սխտոր կար մեջը, չգիտեմ, հասկանում եք ինչի։ Կիմոն սխտոր պոմեկա։ Նկարը կարող եմ ցույց տալ։ Չէ, հասկացաք ինչի մասին։ Կպատրաստեք այսօրից։ Ես կպատրաստեմ։ Շատ համեր է։ 3 բաժին պատվիրեցի այդտեղ։ Հա։ Ես այդ նույնից ունեմ, պատրաստել եմ իմ TV show-երում եւ էդի բրուսկետայի նման եմ հյուրասիրել, բայց այսօր գանեմ սալատ, դու սալատի վես կուտես։ Շնորհակալ եմ։ Այս պահին ես կարծում եմ գնումներ պիտի կատարենք, ընդմիջենք, միասին գնանք Rockford Supermarket, գնումներ կատարենք, վերադառնանք եւ արդեն մեր նկարահանումը կշարունակենք ձեր խոհանոցում եւ կխոսենք այնտեղ։ Օկեյ։ Համաձայն եք։ Համաձայն եմ։ Հաստատ պատրաստելու եք այդ բանը աղցանի մոտ, հա՞։ Բայց շատ է, այդքան է, ոնց եք հասցնելը։ Շատ արագ է լինում։ Հա՞։ Դու համի մտակվի։ Շաղիկ, ինչ հարմարավետ բակ ունեք, այնպեսի տպարությունը կարծես Երևանում չլինենք, այլ մի այլ երկրում։ Հա։ Ինչ հաճելի է, որ ամենավ առաջին իմպրեշնը ես են ասում։ Էսի ճիշտ ասած մենք ենք կառուցել այս կոմպաունդը կամ համալիրը։ Այս այդիան դենց առաջինն էր Հայաստանի համար։ Դրա համար այստեղ խառնված է հայերը, ամերիկա հայ, երևանցի, ռուսահայ, եվրոպահայ, այդպես ամեն տեսակի հայեր կան այստեղ։ Ամեն շատ հարմարավետ է եւ շատ գեղեցիկ։ Այո։ Երեկոյան իջնում եք, հարևանների հետ շփվում եք այստեղ, հա։ Երեխաներին շատ ապահով է, բոլորը մեկ խաղում են, շատ այդպես առողջ միջավայրով, այնտեղ ունենք բասեին, լողում ենք, լողավազանը, ջիմ ունենք ներսը։ Բրավո։ Մի հատ էլ իվենթների սենյակ ունենք, մեկ-մեկ ծնունդները այնտեղ ենք անում։ Եվ անշուշտ security կա 24-ը։ Նախանձելի է։ Շատ լավ պայման են։ Իսկ մոտարապես այստեղ այս պահին քառակուսին ինչ արժի։ Թե չգիտեք։ Չգիտեմ, վախենում եմ սխալ բան ասեմ։ Հա։ Լավ, վստահ եմ մեքենա վարում եք։ Այո։ Լավ, որն է ձեր մեքենան։ Այստեղ, Ռենջը։ Դե, ահա, պարզ է, պարզ է։ Լավ, դե գնացինք ձեր մեքենայով։ Ես դες համար դուռը բացեմ։ Ահա։ Հայտարամարթը այդպես ավանդույթ կա կնոջ համար, միշտ պետք է դուռը բացի։ Մերսի շատ։ Սիրայում ինչպես էր։ Միշտ նույնը։ Նույնը։ Այո։ Լավ։ Դե գնացինք։ Գնացինք։ Շարիկ, ստիպված եղաք մեքենա վարել սովորել Հայաստանում, թե Սիրայում նույնպես վարում էիք։ Չէ, նույնպես վարում էի, քանի որ շատ էի սիրում մեքենա վարել, 14 տարեկան էս, ընդ մեր դաչայի մոտ պապային ասում էի հաճի սովորածրու։ Դենց բզդիկ տարիքես քշել եմ այնտեղ։ Բայց Սիրայի հետ համեմատած Երևանում շատ ավելի կարկուկանով են, կարկուկանով են վարում մեքենա, չէ՞։ Sorry։ Այնտեղ շատ ագրեսիվ եւ մեկը մյուսին չի զիջում, անընդհատ ձայնային ազդանշաններ են։ Գիտեք ինչ, ոնց որ մաս մգա ժողովրդից, որ այդ չեն սովորած այդ կալչուրը, դենց մի քիչ գուղացի են ասեմ, դրա համար իրենք սենց նեդում են իրենք իրանց ճանապարհ չեն հարկում, այդի պետքա ավտոյի ճանապարհը եւ այլն, դրա համար միշտ սենց խառնաշփոթ ա մարդ քշում եւ պետքա սթրեսֆուլ լինի, քան որ դու պետքա ամեն վարգյան սպասես մարդ կարողա դիմացդ քա։ Բարձ է։ Իսկ ուր եք գնում Հայաստանում հաճախ։ Հաճախ։ Դեպի որ կողմ։ Ուսում հասրել եք ուսումնասիրել Հայաստան ամբողջությամբ։ Դենց, այո, Դիլիջան շատ ենք գնում, Դակացոր գնում ենք, Հանքավան գնում ենք, Գյումրի շատ եմ սիրում։ Ամենտեղ գնում ենք, այսինքն միշտ վիկենդները մի բան անում ենք, գնում ենք մի նոր տեղ ենք էքսպլոր անում։ Ահա, եւ կա մի վայր, որը որ իսկապես շատ սիրեցիք եւ մտածում եք այնտեղ նույնպես, չգիտեմ, առանձնատուն ունենալ, միգուցե ռեստորան բացել եւս մեկ։
Ճիշտ ասած, ես Դիլիջան շատ եմ սիրում, որովհետև ես փնության սիրահար մարդ եմ, ուզում եմ մի քիչ դից աբակայեմ ունենամ։ Այնտեղ մի հատ բան, որ իմ ձավակներս էլ դից շարունակեն այդ փնության այդ առողջ մտնոլորտի մեջ ունենան մի տեղ, որ միշտ գնամ քան։ Հալեպի եւ Երևանի ամենաեսպես վառ տարբերությունը ո՞րն է, որ շատ-շատ տարբերվում են մշակույթով իրարից։ Քիչ մարդ, շատ մարդ։ Ահա, այնտեղ շատ է։ Շատ-շատ է։ Խտություն այնտեղ շատ ավելի։ Շատ-շատ է, հա։ Չի գա, ովևէ մեկ բանի չես կարող կոմպերանել, լինի էդի ձախի իմաստով, լինի էդի ովևէ մեկ կորձի բանի սպարման բան գաբակցությամբ, այսինքն այնտեղ շատ-շատ է մարդը։ Ուրիշ ինչ կարամ ասեմ, դե ապրելակերպն էլ է ուրիշ, բայց մի բան կա, որ օրինակ այնտեղ ժամը շատ կանուխ 6-ից ամեն մարդ կորձի, ամեն մարդ աշխուժ է եւ այլն, նույնիսկ մանավանդ շինարարական կյանքի մեջ, օրինակ դեդի մենք սկացել ենք այդտեղ։ Այնտեղ 6-ից ամեն կորձավորները մի շունչի վրա աշխատում են, միջև չգիտեմ ժամը ինչ գիշերվա, բայց այդտեղ նախ ուշ են սկսում, այդ քալչուրը չի կար շատ շուտ արտանալու, շատ շուտ է սկսելու։ Եվ հետո շատ են փերերի վերանում, շատ են բրեյք անում։ Կորձը շատ է երկարում։ Բայց այնտեղ էլ աշխատանքային ժամերին սրճարաններում շատ մարդ են նստած։ Այո, որովհետև ինչպես եւ Հայաստանում։ Ունես մարդ աշխատում, ունես մարդ չի աշխատում։ Այդ չի աշխատողները կարող է իր դնից մի հոգի աշխատում եւ շատ լավ իրենք ապրում են արդեն, մնացածը վայելում են կյանքերին։ Այստեղ երևի այդ դե գա այդ ընտանիքները եւ գա, որ ամեն մարդ պետք է աշխատի դնից։ Դրա համար էլ դրանք անհոգ նստում են։ Իսկ ձեզ այլ կերպ են վերաբերվում Հայաստանում։ Ճիշտ ասած չի ասի։ Մի փոքր զգում եք, որ վերաբերում են ինչպես օտարի, թե չեք զգում անցել դա։ Չեմ հասկացել։ Ես սկսում եմ չեմ հասկացել, որովհետև ես շատ շուտ ընդելացող մարդ եմ, հետո դենց չեմ, որ օրինակ ես գիտեմ մարդ, որ ինքը սպրուկա հայերեն լեզուն չի փոխում, կամ ինչ որ արևելային արևմտահայերեն, ես միքս եմ արել, դենց եմ արել, որ մանավանդ ես որ իմ հաղորդում ուսունեի, անում էի դենց, որ թե ամերիկահայի թի դե հասկանա, թե Երևանցին թի դե հասկանա եւ թե ամեն տեսակի հայը հասկանա։ Դա պարզ է։ Շաղիկը հաղորդման այս հատվածում միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում։ Կարծում եմ ձեր պատասխանը էլ ավելի այսպես տեղին կլինի, որովհետև այլ մշակույթի մեջ եք ապրել։ Ինչը կարելի է Հայաստանում փոխել եւ ինչպես, որ մարդկանց կյանքը մի փոքր ավելի հեշտանա, ուղիղ պիտի գնանք ի դեպ։ Այո, գիտեմ։ Մի փոքր ավելի բարելավի մեր կյանքը, մեր հայրենակիցների կյանքը։ Երևի իրար շատ սիրել եւ իրար շատ սուպորտ անելը բակասում աստեղ, որովհետեւ մեկ-մեկ գսկում են, որ մարդիկ լավ բանի հաստում են, բայց իր հետ դենց ամեն մարդ չէ, որ իրան սուպորտ անում։ Ես ուզում եմ ամեն մարդ ուրախանա մույսին հաջողությամբ եւ մեկը մույսին միշտ սուպորտ անի։ Մեկ էլ ավելի երևի ավտոները քչանա, կամ ավտոները դենց պետքա ծախվի, որ համեմատը լա երկրին կամ քաղաքին, որովհետև ավտոները շատ անում է եւ ոչ պարկինգի տեղ ունենք, ոչ բան։ Օրինակ արևելյան երկիրներում ամեն մեկ, չգիտեմ ինչ ավտոին, թաղի մեջ օրենքա կանգնում, այդ շենքը չի լինելու պարկինգա լինելու մի 8 հարկ։ Այստեղ ես չեմ տեսնում պարկինգի ոչ մեկ տեղ։ Օքեյ, օպերայի դակ ունենք, չգիտեմ ինչ ունենք այդ 2-3 հատ, բայց եթե մենք այսքան ավտո ենք ծախելու, պետքա ուրեմն պարկինգի մասով էլ մտածենք։ Ների քանակը կախված է նրանից, որ տրանսպորտի վիճակը լավ չէ։ Հա։ Երևանում։ Կարծում եմ պետք է տրանսպորտը բարելավվի, որպեսզի մարդիկ հրաժարվեն մեքենաներից։ Այո։ Օկեյ, այն դրա վրա գավելացեմ, օրինակ Եվրոպայում ինչ են այդ կամ մետրո օգտագործում, Ֆրանսիա օրինակ մենք գնացել ենք մի 6 հարկ 8 հարկ քետնի դակ մետրո կա։ Դե գիտեմ, մենք հիմա հնարավորություն չունենք այն ունենալու, բայց դե այդ ինչ որ ունենք, կոնե ավելացնենք։ Քո ասածի նման մենք այդ տրանսպորտերը, transportation-ի բաները, ավտոներ ավելի լավացնենք, շատացնենք։ Բարձ։ Հիմա արդեն հասանք Մաշտոցի վրա գտնվող Rockford Supermarket-ը, մեր նկարումը կշարունակենք արդեն այնտեղ, լավ։ Ուղիղ գնամ, ոչ թե ուղիղ։ Ուղիղ։ Ահա, Շաղիկ, մենք գտնվում ենք Մաշտոցի Պողոտայի վրա գտնվող Rockford Supermarket-ի դիմաց։ Հյուզանդի 17 կոտորակ 233 հասեմ կա Rockford Supermarket եւ Արամի 86 կոտորակ 89 հասեմ։ Չգիտեմ, երբևից է եղել եք Rockford Supermarket-ում թե ոչ, բայց կարծում եմ այսուհետ կլինեք, իսկ թե ինչու հիմա ինքներդ կհամոզվեք։ Զամբյուղ վերցնեմ, թե սայլակ։ Սայլակ ավելի լավ է։ Շատ փոքր բաներ եք վերցնում, բայց ավելի հարմար է։ Շատ լավ։ Խնդրեմ, բարձ ձեզ։
Բանջարեղենի բաժնում ինչ որ բան մեզ հարկավոր է։ Այո, նոր ելած կարտոֆիլ, այսինքն ահա, ես տեսնում եմ այստեղ։ Տեսնում ենք։ Եվ մի հատ ավոկադո։ Վերևում է ավոկադոն։ Մի հատ պետք է նայեմ։ Շատ լավ։ Ձեզ մոտեցել են, որ օգնեն, կարող եք այս ոնց որ լավ հարցնել այն ինչ հարկավոր է եւ այն ինչ հետաքրքրում է։ Ահա, մի փոքր փափուկ պետք է լինի, չէ՞։ Այո, ոչ փափուկ, ոչ շատ հաստ։ Վերջ բանջարեղենի բաժնում։ Մի անդել գծու բրբերգեր եւ վերցնեմ։ Գիտեք, որ ես գծու սիրում եմ։ Հա, ես էլ եմ սիրում։ Մի հատը բավական է։ Լավ, երկու հատ, քանի որ մենք ենք։ Այո։ Ահա, ըստեղից երևի վերջ։ Վերջ։ Հա։ Խնդրեմ։ Դեպի որ բաժին են գնում։ Միս հարկավոր է մեզ։ Միս, այո, աղաթած միս պետք է վերցնենք։ Երևի 500 գրամ։ Խնդրեմ։ 500 գրամ աղաթած միս։ Ահա։ Յուղայնությունը ինչքան եք անում։ Յուղայնությունը ինչքան եք անում։ Ինչքան ուզեք։ Դե 15, 115 հա։ Շատ լավ, մեզ կմոտեցնեն, շարունակենք մեր գնումը։ Այո։ Մեզ հաց հարկավոր է։ Այո, անշուշտ։ Ռոկֆոր սուպերմարկետում հիանալի հացաբուլկեղենի բաժին կա։ Չգիտեմ, երբևիցե փորձել եք թե ոչ, խաչապուրի կա ֆետա պանիրով, հետաքրքիր է։ Շատ։ Հա։ Խնդրեմ։ Ինչ ջոխ է այստեղ, ամեն ինչ ինչ մաքուր է երևում։ Այո։ Կարելի է խնդրել 4 հատ, 5 հատ ֆետա պանիրով խաչապուր են խնդրում, իսկ ինչ է հացը հարկավոր։ Այստեղ դիետիկ հացեր կան։ Կան։ Մի հատ դիետիկ վերցնենք։ Ահա։ Լավաշ, երևի հայկական լավաշ։ Ահա։ Նոր կփած։ Ուրիշ։ Եվ երևի մատնակաշ էլ վերցնենք։ Շատ լավ, մի հատ էլ մատնակաշ։ Հիանալի խմորեղենը հենց այստեղ թխվում, այդ տեսնում եք, այնտեղից երևում է։ Կանայք մեզ համար աշխատում են։ Պատրաստում են։ Ահա։ Օքեյ։ Ուրիշ ինչ է հարկավոր։ Լոլ, բան, լոլիկ, դուպի մեջի լոլիկ։ Ահա։ Հյութի մեջ, այո։ Ահա։ Բլղուր ունենք արդեն մարանիկից։ Այո, բերել ենք, նկատեցիք։ Ահա։ Պանիր հարկավոր է մեզ։ Պանիր։ Այո, մոցարելա եւ չեդեր պանիր պետքա։ Ահա։ Կարև ես։ Մեզ չեդեր պանիր եւ մոցարելա պանիր։ Ինչ չափի։ Չեդերը երկու տեսակ ավերցնենք, թեղին եւ նարնչակույն։ 150 գրամ, 150 գրամ։ Կտրատած։ Շարիկ, ինչ ենք խմելու այսօր միասին։ Գինի։ Գինի։ Ես ընտրեմ գինին, դուք ձեր մյուս գնումները կատարեք։ Օքեյ։ Եվ կհանդիպենք արդեն դրամարխի մոտ, լավ։ Հոմլանդը, այս Հոմլանդը։ Մենք ձեզ դրամարխի մոտ սպասում ենք, Շարիկ։ Շարիկ, գտա՞ք այն ամեն ինչ ձեզ հարկավոր է։ Այո։ Եվ ձեր գնահատականը։ Շատ սիրեցի, ճիշտ ասած, միշտ գալու եմ։ Վստահ եմ կգաք եւ կգաք, գնումներ կկատարեք արդեն 5% զեղչված, Ռոկֆոր սուպերմարկետը նվիրում է ձեզ զեղչի քարտ, նաեւ մեզ ֆետա պանիրով խաչապուրի նվիրեց։ Հիմա ճանապարհին կփորձենք, լավ։ Շատ համեղ է, իսկապես շատ համեղ։ Երևում է, որ շատ համով է։ Եվ այսպես 12241 դրամ զեղչվեց։ Շաղիկ, եւ առաջարկում եմ վճարել։ Այո, ես եմ վճարում։ Ինչու՞։ Ինչու՞ ես եմ վճարում, ես եմ հյուրն գալում ցես։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեր հեռուստադիտողին եւ ձեզ ցույց տամ, որ հարկավոր է այսպիսի տոպրակներով օգտվել։ Եվ Շաղիկը կասի, ինչու այսպիսի տոպրակներով օգտվենք։ Որպեսի pollution-ի հակառակ բան չանենք եւ այո, մեր էկոլոգիան։ Մեր էկոլոգիան։ Մաքուր պայք։ Բա։ Շնորհակալ ենք։ Շաղիկ, սուրճ շատ եք սպառում ձեր տանը։ Այո։ Ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելիորեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաեւ համային եւ օրական բարձր հատկանիշներով։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինո 3-1-ում լուծվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ եւ իհարկե համային յուրահատուկ եւ անմոռանալի հատկանիշներ։ Coffee-ջը թվացկաբլիթը իր արտադրման տեխնոլոգիայի եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Լեբո սուրճ 3 աշխարհամասերից սիրով նվիրում ենք։ Բայց շատ մերսի, ուրախ եմ, անպայման պիտի փորձեմ, կասեմ ցեզ։ Շաղիկ։ Այո։
Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլավադա մայոնեզն ունի ընդգծված նուրբամ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլավադա մայոնեզով կդառնա նուրբ և համեղ։ Սլավադա բուսավեղերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սար օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Սլավադա ապրանքանիշից։ Գիտեք չէ, ես արդեն Սլավադա բարեփախտաբար օգտագործում եմ, որով իրեն դապկելու ամենաշատն եմ սիրում և հավանում, շատ թեթև է։ Սիրով նվիրում ենք։ Մերսի։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը և իհարկե համեմունքները, իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են մաքուր և տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին։ Շաղի 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ և բույր քաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ որակով, իսկ ամենակարևորը շաղի շատ համեղը։ Սիրով նվիրում ենք։ Մերսի շատ-շատ։ Կարգախոսը հիշում եք։ Ոչ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Շաղիկ, այո, մենք 1 ժամ է արդեն վերադարձել ենք և անընդհատ սպասում ենք, որպեսզի սկսենք։ Ինչու եք այսչափ լուրջ վերաբերվում։ Մանրակրկիտ, ամեն ինչ հանեցիք, դասավորեցիք, ձեզ օգնում էին։ Այո։ Հանգիստ, հանգիստ։ Գիտեք, նախ որևէ մի քանի տեսակ եմ պատրաստելու, ուզում եմ ամեն ինչ իմ դիմաց լինի, որ մեկ կոմեն զրուցենք, մեկ կոմեն պատրաստեմ, դեց ամեն անգամ ինչ-որ չգնամ, չկամ։ Լավ։ Սա մի քանի հա ուտեստի արդեն բաղադրիչներ են այստեղ և որից ենք սկսում, առաջինը ինչ ենք պատրաստելու։ Սկսում ենք կարտոֆիլով սոսով ճաշ, որը ինքը վեգետարյան ճաշ է, գնալու է իր վրա սոս պլանշ կամ բաշամել և իր վրա դնելու ենք մոցարելայով չեդր և հետո ուղարկելու ենք չերոց։ Սկսեցինք։ Այո։ Ուրեմն սրա համար մենք արդեն մի մասը պանիրը պատրաստել ենք, հիմա սոսն ենք պատրաստում։ Քերել ենք պանիր, հա։ Քերել ենք, հա։ Ուրեմն, սկսում դնելու ենք կարակը, սոս պաշտամելի։ Ինչ պանիր քերեցին, գիտեք։ Մոցարելլա ենք քերել, ստեղ էլ ունենք չեդրի տեսակներ, ընթացքում են էլ գքերենք։ Շատ լավ։ Օքե։ Դե գնացք։ Կարակը։ Ահա։ Ստեղից մի հատ կտալ եմ վերցնելու։ Ահա։ Միդեպ շատ էսպես պրոֆեսիոնալ խոհանոցը, չգիտեմ Դավիթը ֆիքսել է թե ոչ, այս կողմում ինչեր կան։ Այնպեսի տպավորություն է, որ պրոֆեսիոնալ ռեստորատորի խոհանոց է, ամեն ինչ կա, ամեն ինչ շատ հարմար է։ Այո։ Ենթադրում եմ, որ շատ ժամանակ եք այստեղ անցկացնում և սիրով։ Ճիշտ է, շատ ճիշտ է կսկացել Սուրեն ջան։ Այո։ Որովհետև թե սիրում եմ այդ պատրաստելը, թե սիրում եմ այդ վերջնական ինչ բլուտների մեջ եմ հյուրասիրելու, այդ ինձ համար բոլորը կարևոր են։ Դրա համար առնում եմ, չի վերջանում այդ ամենը։ Ալյուր ավելացրեցիք կարակի մեջ, հա։ Ալյուր, հա, կարակի վրա ալյուր եմ ավելացնում, հիմա պետքա գաթն եմ ավելացնելու, դե գաթից ես վերցնելու եմ մոտավոր մի բաժակ։ Մի թեթևել եմ ուզում հալեցնեմ և ավելացնեմ։ Այս է ամենահեշտ սոսերից է, որ կարող եք պատրաստել, եթե մեր ընտանիքում կա սպիտակ սոսի սիրահարներ, այսի շատ հեշտ է պատրաստում և պաստաների մեջ, որևէ մեկ ճաշերի մեջ կարող ենք օգտագործել։ Շաղիկ, սիրահայ կանայք շատ են տարբերվում Հայաստանի հայ կանանցից։ Ինչ արումով։ Չգիտեմ, նկատել եք տարբերություն։ Եփելու թափելու արումով, օրինակ։ Օրինակ եփելու թափելու արումով, ընտանիքի դասերակության, մշակույթի։ Վստահ եմ ունեք, չէ, Հայաստանի հայ ընկերներ։ Այո, ընկերներ, շատ ունեմ, այո։ Եվ վստահ եմ նրանց տանը եղել եք։ Այո, եղել եմ։ Եվ զգում եք տարբերություն մշակույթի մեջ։ Ճիշտ ասած, այդքան էլ չէ, բայց երևի այնտեղ ավելի վարժվել են, երևի այդի արաբական քալչրից է եկած, այդ մշակույթից, որ ամենքին պետք է օրական իր ճաշը պատրաստի, իր սեղանը կծի, իր ապարտականությունները ավելի են այնտեղ, և դրա համար էլ ամենդուն դնական ճաշը մշտական կա ամեն օր և բոլորը այդի նորմալ բան է իրենց համար։ Հայաստանում կանայք մի փոքր անտեսում են դա։
Ոչ թե հանդիսում եմ, մտածում եմ դուրս ուտելու կամ պատվիրելու։ Սիրում են պատվիրել, սիրում են դուրս ուտել եւ մտածում եմ վախենում են սարքելուց։ Ես դրա համար էլ այդ ամեն ինչը բլոգս փաթեցի։ Ես հիմա ավելացնելու եմ սեւի բղբեղ։ Մի թեթև։ Այստեղ էլ մի քիչ գծուն որներ, կաղցեր գծուն։ Ուրեմն ես մի քանի հոգի հետ այդպես conversation ունեցել եմ, ասում են որ դե չի գիտենք եւ այլն, կամ վախենում եմ այդպես համով չելը, ասում եմ ոչ մի շեֆ աշխարհում չի գա որ առաջի վարգանի այդ համով բանա սարքել, ամենա բան միշտ փորձել են հետո համով աթարնում, այսինքն կարող են փորձել եւ բայց ընդունված է որ աշխարհում լավագույն խոհարարները տղամարդիկ են, այդպես է թե այդպես չեք կարծում։ Ճիշտ ասած սրանից առաջ էլ ինձ ասել են այսպեսի բան։ Բայց ես համամիտ չեմ, ոնց որ։ Դենց չէ։ Գիտես ինչնա, որովհետև աղջիկներուն մասին շատ չի խոսվում, ընդհանրապես որովհետև ամեն ոլորտի մեջ է դենց։ Երևի դրանից է։ Բայց ինչ են քերում սոուսի մեջ։ Ուրեմն ըմբան, ըմբիր եւ մշանգույզ եմ տնելու, այս սոս պլանշը շատ է սիրում, մշանգույզ եւ ինբիր։ Լավ, ես կարծում եմ կարող ենք ընդմիջել, մինչև քերեք վերջացնենք եւ ապա կշարունակենք, լա։ Օկեյ։ Շարի, բայց հակառակը ես Սիրիա հայրին եմ անդադ ռեստորաններում տեսնում, ոչ թե հայրը շատ ավելի քիչ են թույլ տալի իրենց ռեստորաններում մնալ։ Գիտես ո՞նց է, եփում են իրենք, բայց այնտեղ չեն եփում։ Հա, չեն գնում ռեստորան, բայց չեն եփում։ Հասկացա։ Էս սրանք շաբաթը 6 օր եփում են, մի օր էլ գնում են հանգստանան։ Լավ։ Ոչ մի օր չէ, բոլոր սիրական ռեստորաններում անընդհատ լեպլեցուն է զանգում տեղ են պատվիրում։ Անունները չեմ ուզում տալ։ Էս բան թուրիստ են գալիս, օրինակ այդ դենց տեղեր թուրիստներն են։ Ավելի։ Շարիկ, ինչ ենք անում, մեկնաբանել։ Էսի երկրորդ աղցանը արդեն ուզում եմ պատրաստեմ մի կողմից, միչև որ ծովախեցքի դինները եփին, մենք արդեն կարտոֆիլը կուղարկենք չերոց։ Ուրեմն, մաքրել եմ ես ծովախեցքի դինները։ Հիմա ուզում եմ կարակով տապակել։ Կարակը թրեցի, իրան վրա ավելացնելու եմ մի քիչ սև բղբեղ։ Մի քիչ կարմիր բղբեղ։ Չորի, քանի վարկյանից կհանդիպենք սեղանի շուրջ։ Երևի մի մաքսիմում 30 րոպեից կգնանք նստի։ 30 վարկյանից։ 30 վարկյանից։ Ես արդեն սովորել եմ։ Հասկանում եք ինչ։ Հա, դե մի քանի հատ սխալներ եղավ, մարդիկ ուշացանք եւ այլն։ Այո, երբ որ դուք ասում եք 5 վարկյանից, դա նշանակում է 5 րոպեից։ Այո, այո։ Օրինակ, բայց հերոստատի դողը արդեն ինքը իմացել է այդ ռոբեն, հետո մի հատ էլ խնդիր ունենք, քթալի խնդիրը, ես թքալ եմ ասում։ Ո՞նց։ Թքալ։ Թքալ։ Ահա։ Դե, եթե նայեք բարարանում, դենց է մաքուր հայերենով, թքալա։ Այս շրիմպները, որ դաբագի, արդեն մենք մի կողմ կարանք տենենք, կարտոֆիլը հավաքենք։ Խնդրեմ, հավաքեք կարտոֆիլը, այս սոուսի համար պանիր քերեցիք, այս ընթացքում։ Այո, ուրեմն, այս սփերում ենք ստեղ։ Կարտոֆիլից վերցնում ենք։ Մի քիչ ցետ ենք տնում իրանը։ Ես միշտ ցիտաբտրի ցետը, էքստրա վերժն ցիտաբտրի ցետը եմ օգտագործում անշուշտ։ Միամ դաբագելու կամ եւ այլն դիփ ֆրայներու բանը օգտագործում արևածաղիկինը։ Ճավիկ, սիրական խանութի համեղ եւ հարուստ լինել ինչով է պայմանավորված։ Ճիշտ ասած, մանավանդ հալեբինը շատ հարուստ է, որովհետև հալեբը եղել է բոլոր այդ մասի դեղը, որ մարդիկ անցնում էին թարեր շարունակ։ Այսինքն 1 երկրամույս երկիրը երթալու միշտ հալեբից են ասում, դրա համար հալեբի խոհանոցը շատ հարուստ է եղել։ Ամեն մեկ խոհանոցից, ամեն մեկ քուզինից իրենք մի հատ բան են վերցրել, դրա համար շատ հարուստ է։ Իսկ ես կարծում եմ, որ նաև պատճառը համեմունքների առատ եւ շատ լինելն է։ Այո։ Դե դի չի։ Սոուսը մեջ պիտի պանիր խառնենք։ Չէ, հիմա հետո վրան ենք դնելու։ Շարիկ, ինչ ենք անում։ Հիմա չերոց ենք դնելու, մի քիչ եփի, հետո պանիրը ավելացնենք։ 200 աստիճան։ Այո։ Ես բացեմ։ Այո։ Երբ որ ձեր ամուսինը տանի, ի՞նչով է բացում։ Դե ես եմ անում, դեն մի կողմ եմ դնում բացում։ Լավ, բացեցի։ Ահա։ Մերսի։ Զգուշ։ Հիմա որովհետեւ դակացրել եմ ես։ 20 րոպե։ Այո։ 20 վայրկյան։ Այո, 20 վայրկյան։ Շավի։ Այո։ Իչը։ Այո, պատրաստում ենք իչը, մի քիչ չարչարվերեմ, որովհետև սոխից աչքերս դացա գալիս։ Այո, եւ ուղեղից անընդհատ փրշտում եմ։ Փրշտում եմ, այո։ Երեկա սոխը գդրատել եմ եւ ցիտաբտղից հետի մեջ հիմա դապակում եմ, ուրեմն իր վրա ավելացնել եմ մի քիչ համեմունք եւ լոլիկը։
Դրանից հետո մարում եմ եւ ավելացում եմ բլուրը։ Ահա։ Պատոյացված լոլիկ, ճիշտ եմ։ Այո։ Դե կարող ենք թարմ լոլիկ էլ գտնել, մոտավոր 5-6 հատ պետքա գտնենք։ Ուղղակի ես հիմա որ մենք մի քանի տեսակ ենք անում, չենք կարա։ Ավելացում եմ սեւբղբեղ։ Միգուցե ես ավելացնեմ, որ չփռշտակ։ Այի, չգիտեմ, ռիսկային է։ Աղ։ Աղ։ Ուհու։ Ծովի աղ եք օգտագործում։ Երկուքից էլ օգտագործում եմ, ճիշտ ասած։ Ահա։ Չէ, ինչպեսին է իրավիճակը հիմա Սիրիայում, հատկապես Հալեպում, ավելի հանդարտ է եւ խաղաղ, հա։ Այո։ Ոպս, սորի։ Ուհ։ Հանդարտ է, բայց ցանկը արդեն վատ է, այսինքն չի մնաց ոչ մի ցանկ առաջվաբես։ Բայց ինչ եք կարծում, կկարգավորվի ամենը։ Թե այնպես ինչպես կա, չի լինի էլ երկրից։ Չլինի, որովհետև նախ ժողովուրդը, այդ լավ ժողովուրդը, այդ ամեն խավերը սկիզբից մի 3 խավ արդեն չեն ապրում այնտեղ եւ ոչ էլ գթարնան։ Եթե նույնիսկ լավանա, դենց մարդու որակներն է փոխվել հիմա այնտեղ։ Շատերը իմիջայլոց Կանադայում եւ Միացյալ Նահանգներում են, շատ ավելի, քան Հայաստանում մեր սիրահայրը։ Այո։ Եկան այստեղ, փորձեցին, շատերը գնացին այդ, որովհետև կորձի առումով այստեղ մի քիչ շատ սահմանափակ է։ Ամեն դեպք կորչեր։ Դե բայց ես շատ գոհ եմ, որ շատ սիրահայր բնակվում են հիմա Հայաստանում, մշակույթ փոխվեց։ Այո։ Եվ այն մոնոգամ, հա, վիճակը գնալով փոխվում է։ Ահա։ Մաներ բլուր, հա։ Բլուր, այո, մաներ բլուր։ Ես պատրաստում եմ մաներ բլուրը, որ թնեմ, դեպքը։ Ես ընդհանրապես տենց մի քանի ճաշ անում եմ, բայց մինակ եմ լինում առանց նկարահանման։ Շատ մի քիչ այդ մի երկու ժամը իմ համար մարաթոն է լինում, բայց հիմա որ հասկանալի է։ Եթերի խոսեցինք մեր հայրենակիցների մասին, արտերկրում գտնվող այստեղ տեղին է հիշեցնել, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.com-ը, կարող են մեզ հետևել մեր Instagram-յան էջում, նաև Telegram-ում։ Մեր հաջորդ քայլը։ Այո, Save Biber-ը թողեցինք, մի քիչ եմ ուզում Save Biber եւ Կարմիր Biber ավելացնել, մի քիչ բողբեղի մածուկ ստեղ ունենք։ Դա ի՞նչ է։ Բողբեղի մածուկ։ Ահա։ Մի քիչ բացում եմ։ Ինչալյուս դա ձեր պատրաստածներ, թե խանութից գնված էր։ Բողբեղի մածուկը։ Մեր պատրաստածը։ Ձեր պատրաստածը։ Արդեն սպասում ենք մի փոքր երա, ավելացնում ենք։ Այո, մի հատ երա բլուրը անում եմ ու մի գոմ եմ թնում, միջև ինքը փափկի, հետո արդեն մի հատ կշաղենք եւ սեղան կտնենք։ Իրեն վրա միամ պիտի թնենք սոխ եւ մաղանոս։ Լավ, ընդմիջենք, շարունակենք, երբ որ արդեն հաջորդ կերակրատեսակը պատրաստենք։ Շաղիկ, ուրեմն խառնեցինք մանր բլուրը։ Այո։ Եվ վերջ, այսքան։ Եվ հիմա լիմոնի հյութն եմ ավելացնելու, ես միշտ սիրում եմ վերջինը ավելացնել։ Ահա։ Եվ մի հատ խառնում եք, մի գոմ ենք դնում։ Մի անվրան, հետո սոխ եւ մաղանոս պետք է չարթենք եւ սեղան։ Այսինքն այսի կարանք մի գոմ տնենք եւ հետո մնացածը շարնակենք։ Շատ լավ։ Հիմա ինչ ենք անում։ Հիմա անում ենք հաջորդ սալատը։ Ուրեմն մենք ունենք ստեղ սպանախ, վերցնում եմ սպանախները։ Պետք է կտրատեք։ Այո։ Ահա։ Կտրատելու եմ։ 1000-ը պետք է կտրատեք։ Չէ, միան սպանախ։ Էդի ուղագի սեղան եմ տնելու, դրա համար եմ վերցրած։ Լավ, կտրատեք, իսկ մենք ընդմիջենք։ Օքեյ։ Շարիկ, ուր հասանք։ Ես արաքմը սպանախը կտրատեցի, հիմա ավելացնում եմ իր վրա քինոան։ Ահա։ Ահա։ Սոս։ Գուդու մոտարդի սոսը, մանանայի սոսը։ Մաքուր հայերենով դա գարչիցա է։ Չէ, մոնան է։ Գիտեմ։ Գարչիցան ռուսերենա։ Քաթախ։ Ահա, այս հայկական հումորը եւ ձեր հումորը շատ տարբերվում է իրարից։ Ահա։ Մի քիչ աղ։ Ահա։ Եվ ցետ։ Մի հատ իրար հետ խառնում ենք, հետո հավաքում ենք իր վրա 4 լոլիկը, այստեղ արդեն պատրաստ է ավոկադոն։ Եվ շրիմպները, որ արդեն տապակել են, կու պատրաստ է։ Կարանք անցնենք հաջորդին։ Կարանք անցնենք քյաբաբին, հա։ Այո։ Այս շրիմպը այնպես է նայում, ինձ ուզում եմ մի հատ ուտեմ, բայց այսքան համով ապա։ Կհամբերեմ, չեմ ուտի։ Լավ։ Լավ։ Լավ, ընդմիջենք, մինչև կհասնենք քյաբաբին, լավ։ Ահա։ Էսի հետո ցկեմ, այնտեղ տնեմ։ Ահա։
Okay. Այս սրանք կարամ ստեղ տնեմ։ Շատ լավ։ Ուզեք հավաքեմ մի անգամ։ Չէ, հետո կհավաքեմ։ Հա։ Հետո կհավաքեք, սեղանի շուրջ որ հավաքվենք, արդեն այդ ամենը կերևա։ Այս իստեղ են ինձ մեկ է շուրիկը կնած։ Շավիկ։ Ինչ պիտի անենք հիմա։ Հիմա կեբաբը պետք է պատրաստենք, ուրեմն միսը պատրաստե։ Այստեղ կարող եմ հավաքել իրավարը, որպեսզի իստեղ հետո տնեմ։ Իրեն որ ավելացնում ենք, աղ։ Այստեղ կտա։ Կտաններից օգտվեմ։ Հետո։ Սև բաբը։ Պիպարի մածուկ, պղբեղի մածուկ ավելի ճիշտը։ Շատ դուք ձեզ երջանիկ կինը համարում։ Այո։ Ինչո՞ւն եք անում ձեր երջանկությունը, որ այսպես համեղ կարողանում եք պատրաստել։ Ճիշտ ասած, չգիտեմ, ինքը հարաբ։ Ինչ է դա, ինչ է դա։ Էդի սխտոր է, արդեն սխտորը բան արել եմ, ինչ կսեմ, ջզմել եմ, մի քիչ էլ ազատ քեղ, այս միսի մեջ գնալու է, և սրանցից շատ արագ պետք է։ Կրկին քերում ենք դա։ Քերում եմ։ Ես էսի շատ եմ անում միսերում, որովհետև համը տալիս շատ համով եւ այդ դրանք որ զզվում են միսի համից եւ այնն շատ լավ ալինում։ Մեկ էլ էս։ Ինչ են քերում։ Մշնգույս եւ իմբիր։ Էս էլ իմբիրը 4։ Բարձր։ Գնաց։ Այո։ Սիրական խանոցը համեմունքներով է հարուստ։ Այո։ Երջանկության մասին չասացիք ինչու եք ձեզ երջանիկ համարում։ Դե որովհետև դալիս ես եւ առնում ես, այսինքն էդի պետքա հավասարաշապ լինի երկու զույգի մեջ։ Եվ ընտանիքդ, չգիտեմ, զավակներդ, այդ ամեն ինչը քեզ հանգստություն, ուրախություն, խաղաղություն է տալիս։ Սիրում եք եւ սիրված եք, դա է երջանկությունը։ Այո։ Եվ պատրաստելիս միշտ դրական էներգիա եք հաղորդում սննդին, հա։ Այո։ Մի փոքր խոսենք այն մասին, թե որտեղ կարող ենք ճաշակել այն ամենը, ինչ հիմա տեսնում ենք, եւ ընդհանրապես սիրական, հա, Հալեպի խոհանոց։ Կարող ենք այս ամեն համովությունները ճաշակել Շաղիկ ռեստորանում, որովհետեւ ես վերջերս փացել եմ իմ ռեստորանը, որովհետեւ հաղորդումս որ ունեի, արդեն բոլոր հետևորդները եւ հաղորդա հերոստատի դողները ասում են, երբ ես փացում Շաղիկ, երբ ես փացում կանկուտենք, արդեն գա։ Զաքյան ուտումը գտնվում Այքիի դիմաց։ Շատ անուշիկ է, շատ տենց ռիլաքսինգ է, շատ խաղաղ թաղի մեջ է եւ շատ համով ուտելիքներ։ Մի օր շաբաթ Դավիթի հետ կգամ։ Այո, հրավիրել եմ ձեզ, ասել եմ։ Շատ լավ։ Ահա։ Կաբաբն ենք առնում։ Կաբաբն ենք պատրաստում, մի թեթև ցետ եմ դնում իր տակը։ Եվ հետո միսը փանալու եմ։ Փանալու եք այդպես։ Փանալու եմ, այո, հետո մեջը։ Ես կաբաբը միշտ այսպես երկար եմ պատրաստում։ Այո, դրա համար։ Բայց սա դա չէ։ Դրա համար ինքը սենս սպեցիալիթի ունի, դրա համար էլ իմ մենյուի մեջ Շաղիկ կեբաբ է անունը, որովհետև ես ուտեստը հորինել եմ իմ առաջինալիքի եթերում, այդ որ արավոտ լուսոյով լայվ էինք անում, սկսում լայվ էինք անում, հետո դնից էինք նկարում։ Հասկաց։ Առաջին շերտը միսն է, երկրորդը որն է, ինչը։ Այո, բան, խորոված սմբուկը, բանիրը, հետո ետ միս։ Այսպես պատում եմ։ Եվ մոտավորապես մի 20 րոպե հետո պատրաստեմ։ 15 րոպե։ Հա, շուտ կլինի միսը։ Այստեղ արդեն պատրաստ ենք։ Մի քիչ այսպես եմ անում, որպեսզի կլորը փակեմ։ Որ խտրեմ սմբուկը։ Խտրեմ։ Նայ վիշում եք, չէ՞, որ ինձ համար պղպեղով կարմիր աղցան պիտի պատրաստեք։ Այո, պատրաստ եմ, այնտեղ պատրաստել եմ, այնտեղ միան սխտորը, քիմոնը եւ բանը, նորի դոշաբը պետք է ավելացնեմ։ Օկեյ, եսի պատրաստ է։ Սմբուկն եմ ավելացնելու։ Եվ կրկին մի շերտ միսը, հա՞։ Եվ միսը, այո։ Եսի աշխարհի ամենահամով կեպապն է։ Ովքեր գուզեն, թող պատրաստեն այս բաղադրատոմսով, ովքեր սիրտ ունեն, թող կան վայելեն մեր ռեստորան։ Պանիրը։ Հա, այդ երկու տեսակի քերած պանիր նաև պետք է ավելացնել։ Այո, կարտոֆիլ։ Եթե չեմ սխալվում, հա, իմի Դավիթին խնդրեմ, թող գա նկարահանի, թե ինչ այստեղ տեղի ունենում։ Ահա։ Էսի ցենց անում ենք։ Կարծես արդեն պատրաստվում է, վրան պետք է ավելացնեք երկու տեսակի պանիր։ Այո, մի քիչ թողեպի, այո, մի քիչ թողեպի։ Էսի մի քիչ տապակացնում եմ եւ հաջորդ շերտն եմ միս անում։ Իսկ միսը ո՞նց ենք անում։ Պետք է այստեղ փացեմ եւ հետո տնեմ։ Հա, որ արդեն պատրաստի բացում։ Որ գլորը լա։ Հասկացա, վրան չեք բացում։ Չէ, հետո չերոց, բայց այսօր ճիշտ այս ցևով չենք անում ռեստորանում, որովհետեւ հիմա դնային վիճակով է, այնտեղ սկիզբը խորովում ենք։
Հասկացա։ Հետո դենց բան ենք անում։ Լավ, Շավիկ, շնորհակալություն, արդեն կհանդիպենք սեղանի շուրջ եւ այն ամենը, ինչ անհասկանալի էր, կմեկնաբանենք այնտեղ։ Okay. Շնորհակալ ենք։ Welcome. Ահա, հիմա էսի պետքա դարձնենք իր վրա, հետո փուր ուղարկենք։ Տադամ! Դե, դե։ Փոբա! Ստացվեց։ Ահա։ Եկեք։ Ոչ, ոչ, լավ է, լավ է, թող թեք լինի, հա։ Չվառեք ձեր մատերը, չվառեք զգու։ Չէ, ոչինչ։ Գնամ չտեսնեմ ոնց էք մատերը վառում ձեր։ Ահա։ Ահա, վերջապես անցավ 3.5-4 ժամ։ Մեզ միացան Փեգան եւ Էմին։ Ահա։ Իսկ Հայկը քնած է։ Այո, քնած է։ Պետք է մի եւ մամաս։ Եվ իմ մայրիկս։ Դե ներկացրեք, ինչ ունենք Սեղանին։ Շատ բան է ավելացել։ Այո, դե ես սկիզբեն հումուս մոթաբալ մուհամարան պատրաստել էի, արդեն Սեղանում պետքա լինի եւ հայկական ավելուկի աղցանը, ըստեղ ավելուկի աղցանն է, որը սկիզբեն պատրաստել եմ, ըստեղ մոթաբալն է, ըստեղ մեր պատրաստած իչն է, որ մի քիչ առաջ պատրաստեցինք։ Բլղուրով էսի կեբաբն է։ Թեվի մինայք, բայց ինքը շատ-շատ համով է։ Էսի սուրենին փափակած, փափակած եւ խնդրած սալատն է։ Պղպեղով կարմիր աղցանը։ Էսի կարտոֆիլով ճաշն է, սոս պլանշով, սոս պաշամելով, էս էլ շրիմփով եւ քինուայով, սպանախով աղցանն է։ Անտեղ էլ մուհամարան է։ Սկսենք։ Սկսենք։ Շնորհակալություն։ Ես վստահ եմ, որ այս ամենը շատ համեղ է։ Ավելացնելու բան ունեք։ Bon appétit, շատ ուրախ եմ, որ ստեղ եք, ցեզ բարեխորժակ։ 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 Cheers, mom. Cheers. Cheers. Cheers back. Դես սկսեցինք։ Հայկական քենիով։ Որից դնեմ ու հորացնեմ։ Ես այն աղցանը, որը որ խնդրել եմ, որ պատրաստեք, այդտեղից պետք է սկսեմ։ Okay. Էլ վեր չենք նկարել։ Եվ կարծիքս ասեմ, չէ, արդեն կարող եք ուտել։ Ահա։ Խնդրեմ։ Կարծիքը դու դիտաս։ Այո, այո, կարծիքը։ Այո։ Դարվի ադի, չէ։ Ես կասեմ, ես կասեմ, հա։ Օ, սկսեք։ Չէ, ձեր ռեստորան եմ գալու այսուհետև, եթե սա պատրաստում եք ընդ։ Այո, ընդեղ եք պատրաստում։ Շատ համեղ է։ Ահա։ Ես էստեղ տնեմ։ Թեգայից կուզես։ Որու իջ տնեմ առաջ։ Ինչի։ Էմին շատ է սիրում, իմիջը, հա, հայկականի չէ։ Էմին ասում է, հայրիկը ու մայրիկը, որ վիճում են իրար հետ, միայն հայրիկն է միշտ հաղթում, ճիշտ է։ Ինչ է կարծիքդ, Փեգա, Էմի։ Տենց ես ասում։ Չէ, ձեր կարծիքն է, Էմին, այդպես։ Հա, ես պետք է պատասխանեմ։ Քիչ մնա դինձ ես։ Դուր։ Ինչի՞ ձեր ամուսինը մեզ չմիացավ։ Ճիշտ ասած, բանկն էր եւ մի հատ հանդիպում ուներ, երևի չի հասցնի։ Դու քաղաքից։ Մամ, խնդրում եմ ինձ տեսես։ Ահա։ Շատ համեղ է։ Անուշ։ Շնորհակալություն։ Շատ համեղ է։ Այն ամեն ինչ ես չփորձեցի, Դավիթը ասեց, որ անկրկնելի է։ Կհանդիպենք ձեզ մոտ արդեն։ Այո։ Ես։ Մենք գնացինք, դուք ինչ եք անելու։ Հիմա հանգստանալու եմ մի քիչ, հետո պետք է ռեստորան գնամ։ Ցտեսյուն։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն, ցտեսյուն։ Մերսի շատ, ցտես, շատ հաճելի էր։ Շատ հաճելի էր եւ Սուրենը եւ Դավիթը շատ դենց չեր ընտունելություն եւ չեր ճաշ ունեցանք իրար հետ։ Բոլորին դե սպասում եմ Շաղի ռեստորան։ Я не сладкий совсем, я созрел для решений, притворяться устал от таких отношений, натуральный во всём. Таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Seven up faith, knock for food and mood. Անուշիկս արդեն գալիս է, ինչ ցանկանայիր որ բերեի. Ուրեմն տակ, կբերես հյուսիս ատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես աճափի բերքից, ույնս օդվից վերև չլինի ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։
ոչ քաղցրես, մարանի կարող։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Arabica cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule. Arabica cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Իհարկե դուք էլ նկատեցիք, որ Շառլիկը արհեստավարժ տիրապետում է աշխարհի բոլոր խոհանոցներին, իսկապես շատ համեմատ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցտեսություն։